Խորհրդային ջազ վոկալի թագուհու առաջին կանգառը Գյումրի ջազ ակումբներ, եկավ ու շատ իր զննեց, գնահատականը դրական։ Առաջի զգացողություններս բավական ջազային է։ Նյու Յորքում ակումբներ կան ամենահայտնիներից մեկը, օրինակ, Ամարելսկի անուններն էլ չեմ տալիս, չես ուզում գնաս, այնքան անդուշ, այսպես աթոռները սենց իրար կապած, ես նստում ես մյուսի շունչն ես լսանում զգում։ Կոմֆորտ չկա, այստեղ կա կոմֆորտ եւ հուսամ, որ այնպիսի, ասենք, բան, հնչյունային սարքավորում, որը որ բավարարություն կտա ժողովրդին եւ լավ լսող։ Թե վերջին անգամ երբ է եղել Գյումրիում, երկչույն չի հիշում։ Ասում է վաղուց էր դա, բայց մեկ կարևոր բան այնուամենայնիվ գյումրեցիների Ստաթևիկ Հովանիսյանի մտապատկերում պահպանվել է։ Դա ջերմություններ, որ թե այն անգամ ստացա եւ թե հիմա։ Ես այդ տաքությունը, այդ ջերմությունը, այդ քաղցրությունը, այդ հյուրընկալությունն անմիջապես արդեն զգացի։ Եվ ունկնդրի ջերմությունն եմ հիշում, եւ զգացողությունները, եւ երաշտականությունը։ Այս մեկը անկեղծ կարող եմ ասել ձեզ։ Կար ժամանակահատված, երբ ջազային երաժշտությունը Հայաստանում իր տեղը զիջեց այլ ոճերի եւ ուղությունների, հատկապես 88-ին հաջորդած տարիներին Գյումրիում ջազը մղվեց հետին պլան։ Ընդհանուր պատկերը, սակայն, Ստաթևիկ Հովանիսյանի մտահոգիչ չի եղել։ Ջազը երբեք չքնեց, երբեք չքնեց։ Ես կարծում եմ նույնիսկ այն 8 տարիներին ջազը Երևանում եղել է, որտեղ ջազի սիրահարը սիրահար է։ Ջազը սիրեցիր, հետ գնալ չկա, բնականանդ մութ լինի, թե ցուրտ լինի, ոչ մի նշանակություն չունի։ Ուրեմն եւ ինչպես նաեւ չափազանց ուրախ եմ, որ այդ երաժշտությունը թևածել է նորից Գյումրիում։ Եթե ջազային երաժշտությունը սիրեցիր, ընկալեցիր եւ ընդունեցիր որպես քոնը, ուրեմն մեկ քայլ եւս զարգացար։ Մեկ քայլ եւս զարգացար, երբ որ զարգացար, արդեն կհասկանաս, որ այն պարզ կոմերցիոն երաժշտությունը, որով սփռված է աշխարը, դա միայն կոմերցիա է։ Այն, որ գյումրեցիները տաղանդավոր են, վիճարկելի չէ, Տաթևիկ Հովանիսյանն եւս համամիտ է կարծիքի հետ։ Նաեւ նշում է, թե Գյումրուց ջազ աշխարը մեծ սպասելիքներ ունի։ Ամենաբարի չէ ջազակումբի ժողովրդին եւ ողջ Գյումրին Տաթևիկ Հովանիսյանը։ Ջազային երաժշտությունը դասականի նման փիլիսոփայություն ունի իր մեջ, մեծ խորություն ունի, ապրեցնում է։ Across the sand so white and keen, this memory of our caravan. Համաշխարհային ստեղծագործություններից մինչև Կոմիտաս, լայն ու մեծ է Տաթևիկի երգացանկը, նաև անակնկալի բերող։ Ես արուն ջուր է գալիս, մի տեսեք ուր է գալիս, գալիս է, գալիս է սերան է, գալիս է, գալիս է սերան է։ Տաթևիկը Գյումրիում ոչ մեկին չի հիշում, մեր համակարգակալցիները, սակայն, հատկապես ավակ սերնդի ներկայացուցիչները Տաթևիկին գիտեն երիտասարդ հասակից, ասում են մշտապես հետևել են նրա հաջողություններին, ելույթներ հեռուստատեսությամբ դիտել են մեծ ուզմունքով։ Հատուկ Մոսկվայից եկել է, այսօր հասել եմ Լեննագան, որ Տաթևիկի համերգին կամ։ Երևի այդ ամեն ինչը արդեն արժեր չէ, ես Տաթևիկին ժիվյում չեմ տեսել, իր երգերի վրա մեծացել եմ, բայց հիմի չեմ փոշմանել, որ այդքան ճանապարհ եկել եմ, որպեսզի հատուկ այսօր Տաթևիկի համերգին ներկալինեմ։ Կազմակերպիչներին շատ շնորհակալություն, Տաթևիկ Հովանիսյանին նիսկի պակլոն։ Լավագույն հիշողությունների կերգանգած, լավագույն տրամադրությամբ մեծ հաջիկ ստացած գնում եմ տուն։ Ամեն ինչ զգլխի չէր։ Անչափ տպավորված ենք եւ միանշանակ կարելի ասել, որ եթե ծնվել, ապա այսպես ծնվել։ Հիացած ենք։ Սա ազգային արժեք է, որը անհրաժեշտ է, որ կրկնվի։ Երազանքներից մեկն էր Տաթևիկ Հովանիսյանին հրավիրել Գյումրի եւ փառք Աստծո կայացավ համերգը, այսօր արտարացրեց Գյումրին։ Արտարածը ճշմելու էր, մինչև հիմա Տաթևիկը մեր լեզու ասած շոկի մեջ է։ Խոսքեր չկան, համերգի ավարտին հուզմունքը հաղթահարելով նշում է ջազը եւ Գյումրի նախագծի հեղինակ Մկրտիչ Մանուկյանը։ Արմենու Հիմինասյան, Խաչատուր Գևորքյան, ազդարար։